Սրանց պետք է հեռացնենք, ինչ պետք է անեն։ Ես տեսեք իմ համար, այլևս ոչ մի բան զարմանալի չէ։ Ես մարդիկ իրականացնում են թուրք ադրբեջանական, հակահայկական տանդեմի քաղաքականությունը։ Լավ է, ինչ պետք է անեն։ Եթե մարդը կանգնում ասում է, Արցախը խոմենակ Հայաստանը չի եղել։ Եթե մարդը կրկնում է, ես բանակցային process-ը որպես մասնագիտության առումով տարբեր գերմանա-ֆրանսիական, գերմանա-բրիտանական, ֆրանս-բրիտանական, ռուս-ֆրանսիական, տարբեր ռուս-գերմանական, տարբեր ժամանակաշրջանի բանակցությունների պատմությունը ուսումնասիրել եմ։ Իսրայելա-պաղեստինյան, ես չեմ տեսել մի օրինակ, չեմ էլ լսել, որտեղ հակամարտ կողմի ղեկավարը արդարացնի մյուս իր հակամարտող կողմի ղեկավարին, ավելին, լինի նրա խոսնակը։ Դուք պատկերացնում եք այսօր Կիպրոսի նախագահը լինի Էրդողանի խոսնակը։ Արդարացնի թե 74 թվականին, թե որ թուրքերը էին ապրում, թուրքերը հույներն են ուզում էին դրա համար եկան եւ գրավեցին։ Մի հրյա փորձի համար հրյա չէ, ասեմ մեկը փորձի համարտակի հոլոկոստի կապված անասի, աշխարհը մեկը փորձի։ Այդ հոլոկոստը լե բանա, մի վարքյան։ Դուք պատկերացնում եք որևէ արաբ, որ ասի Երուսաղեմը հրեական է, եւ որևէ հրյա, որ ասի Երուսաղեմը արաբներինն է, պաղեստինցիներինն է։ Պատկերացնում եք, դուք պատկերացնում եք մի հատ Կիպրոսի նախագահ, որ ասի Ֆամագուստան թուրքերինն է։ Դուք պատկերացնում եք մի հատ այսօր մինչեւ հիմա հույների օրինակը բերեմ։ Մտեք, Հունաստան շատ գնացած կնեք, մանավանդ սրանք ես վերջերս Հունաստան շուտ են գնում։ Հունաստանի այրոպորտում Ստամբուլ կարդացել եք, չկա Ստամբուլ, կա Կոստանդնուպոլիս։ Նրանք նույնիսկ իրաց այրոպորտում են գնում, օդանավականում են գնում Կոստանդնուպոլիս։ Դա հենց այնպես բարդ չի, նրանք ասում են դա մեր հայրենիքն է, որը թուրքը զավթել է։ Թուրքիայում նա մեծ քաղաք է, դա մեր Կոստանդնուպոլիսն է։ Իսկ մենք այսօր եկել ասում ենք Շուշին դժգույն քաղաք է, բայց մի մարդ ասում է Շուշին դժգույն քաղաք է։ Եթե մի մարդ վախենում է Շուշին եւ Հադրութը օկուպացված համարել։ Բայց ինձ համար կարևոր է, ձեր ասած մարդու համար կարևոր է դոլարներն են, փողերն են, գա, գնա, նորմալ առևտուրանին, ջանջիկի արանին, ինչ ա եղել։ Ինչ ազգային, ես դա եմ ասում, պետության նպատակը ես մի անգամ հոդված եմ գրել, ասել եմ պետություն, ուղղակի պետություն, թե ազգային պետություն, պետությունը պետք է լինի ազգային նկարագիր։ Դա էս խուժաններին նայեք, նոր ա եղել, ասա։ Խուժան, էս բանն է։ Էս խուժաններին հարցակվել է, դուրս ա եկել էս Ռուբինյանը։ Ում վրա։ Միջադեպային թուրքերի գործակալ ասելու են կապված, արդեն այնտեղ միջաբանություն, Ձայնը չկա սրա։ Կա։ Այստեղ կորացրելի է, որովհետև անջատվել է նիստերի բանը, վերևից օթյակից նկարած տեսանք։ Հա, անջատել է, ձայնը անջատել է, ու քաշքշուկ, հա, իջել է, իբրև Մոտ հապտա, զգուշացրել է։ Ես մի բան ասեմ ու ավարտեմ, էլի։ Արա անգել լսեք ուրեմն սաղդ։ Մատ թափտվող եք, գնացեք Ալիևի վրա թափտվեք։ Որ ինչ ասես ձեզ ասում է, ինչ ասես, որ նսեմ ասնում է։ Ինչ ասես, եւ պատերազմի ընթացքում, եւ պատերազմից հետո պատասխանող եք, ոչ թե ընդդիմությանը պատասխանեք, ոչ թե ընդդիմադիր հատվածին պատասխանեք ժողովրդի, այլ գնացեք Ալիևին պատասխանեք, այլ ոչ թե խոնար հարցի նման, առանց պետական դրոշի գնացեք թուրքերի հետ բանակցելու, ոչ թե խոնար հարցի նման Ալիևի ինչ դեմ կա ստորագրեք։ Դա է այն պատասխանը ձեզ։ Ինչի մասին է խոսքը։ Կրկնում եմ, պատասխանող եք, Ալիևի պատասխանեք, դե ռիսկ ունեք պատասխանեք, կամ պատասխանող եք, գնա հիմա Ղարաբաղ ու ասա Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ինչի մասին է խոսքը։ Բոլոր իշխանություններն են, մանավանդ Էզևի ապազգային իշխանությունները գնալու են, բոլորը։ Ամեն ինչ շատ պարզ է։ Նպատակը մերն է, մեկն է։ Հայ ժողովուրդ պետք է համախմբվեք, որ առաջ վռնդեք այս իշխանություններին, չէ՞, ուրեմն ամեն օր ցես գլխնեիդ ուտելու ենք։ Ադրբեջանի կողմից, Թուրքիայի կողմից ու թուրք-ադրբեջանական շահերը սպասարկողների կողմից։ Քանի դեռ ընդդիմությունը ինքը իրար մեջ մեղավորներ է փնտրում, քանի որ ընդդիմության տարբեր հատվածներում կան մարդիկ, որոնք որ մի օր նրա վրա են ոչկա գլորում, մի օր նրա վրա են ոչկա գլորում,
Սենց է լինելու։ Պետք է համախմբվենք։ Կհամախմբվենք, ուրեմն կապացուցենք, որ ազգային պետականության արժանի ենք։ Չէ, ուրեմն կապրեք դե յուրե 4-րդ հանրապետությունում, որտեղ ազգայինը չի լինի, որտեղ հայոց եկեղեցի դերակատարումը բացառիկություն չի լինի, որտեղ տրանսգենդերը եւ չգիտեմ այլ ապազգային արժեքներ կլինեն, մեկ էլ ստեղ լավ ջիգարով Զեյնաբ կլսեք, մեկ էլ թուրքական ինչ այն Իսմայիլա Իբրահիմ անջատ այնց եկեք կլսեք ու լավ առևտուր կանեք։ Էտա։ Մենք պետք է ապացուցենք, մենք որպես ազգ, նաեւ ինքներս առաջինը մեզ, երկրորդը մեր դաշնակիցներին, մեր գործընկերներին, մենք ի վիճակի ենք ինքնակազմակերպվել եւ ի վիճակի ենք մեր ազգային իրձի համար պայքարել։ Պարտությունները դրանք կներեք կատաստրոֆաներ չեն, բոլոր ժողովուրդները իրաց նույնիսկ Պարսկաստանի նման հզոր պետություններ, Բյուզանդիայի նման հզոր պետություններ ունեցել են ձախողումներ, ունեցել են պարտություններ։ Կատաստրոֆան պարտությունները փառաբանելն է։ Կատաստրոֆան պարտություններից հետո այո Հարգել, ասում մորթեք ձեզ հարգեք ձեզ մորթով։ Հետո գնան կանեն այդ երաբլուրի դեմը ու կանեն ասեն պետք է հարգենք ադրբեջանցիներին։ Սրբապիղծները բանեն, հա։ Սա է խնդիրը։